Ինչպես գիտեք, նախնական պրոֆիլակտիկ մի շարք քայլեր են կատարվել, փոխվարչապետ Ավինյանի գլխավորությամբ աշխատանքային խումբ ստեղծում, որը և կապի մեջ է հարևան երկրի առողջապահության համակարգի պատասխանատու կառույցների հետ, ինչպես նաև Հայաստանի ներսում քայլեր են ձեռնարկում։ Գիտեք, որ Իրանի հետ սահմանի մասով որոշում արդեն կայացվել է, և այդ մասում որոշակի սահմանափակումներ ունենք։ Ինչ վերաբերում է մնացած հարցերին, այսպես ասած, օնլայն ռեժիմով կապի մեջ են բոլոր գերատեսչությունը, և ներսում, և Հայաստանից դուրս, և վտանգի դեպքում համապատասխան որոշումներ կկայացնեն։ Հնարավոր է Վրաստանի հետ ևս որոշում կայացնի մասնակի փակել սահմանը, հա՞, քանի որ այնտեղ էլ կան վարակ։ Այս պահին նման հաշ դեռ չի քննարկվում, Վրաստանում իրավիճակի մասին կապի մեջ են համապատասխան գերատեսչությունները, և բոլոր հարցերը քննարկում են, բոլոր տարբերակները սեղանին քննարկում են, և լուծումներն էլ ըստ իրավիճակի կլինի։ Պարոն Գրիգորյան, վերջերս համացանցում տեսանյութեր տարածվել, որտեղ այսպես ասած ենթարկվի ադրբեջանցին ծաղրանքով խոսում էր ԱԾ-ի մասին, ինչ տեղեկություններ կան այս մասով, ԱԾ-ն նշել էր, որ ինքը տեղյակ է դրանից, հիմա ինչ քայլեր են կատարվում և ինչ մանրամասն կարող է ասել, ինչպես էր հայտնվել ներկայացնել երկու։ ԱԾ-ն այդ գործով զբաղվում է, և համապատասխան ինչ անհրաժեշտ լինի, հանրության հետ կկոմունիկացնի, այս պահին միայն այդքան կարող եմ ասել։ Պարոն Գրիգորյան, և մեղի անցակետը փակելուց հետո Սյունիքի լրատվամիջոցներից մեկը կադրեր տեղադրեց, որտեղ երևում էր, որ բացի բեռնատար մեքենաներից նաև թեթև մարդատար մեքենաներ են անցնում, այս մասով ինչ կարող եք ասել։ Կադրերը, եթե չեմ սխալվում, կադրերը այդ օրվա չէին, բայց պետք է ճշտել, իրականում սահմանափակումները աշխատում են, և մինչև այս պահը այնինչ միջոցներ ձեռնարկվել է, այդ միջոցները արդյունավետ են, և արդյունավետ աշխատում են, և նաև ձեռնարկված քայլերի և Հայաստանում տիրող այս պահին իրավիճակը խոսում այն մասին, որ բոլոր ձեռնարկված գործողությունները արդյունավետ են, և եթե էլի կա հարցեր։ Բայց գոնե հաստատվել է իսկապես ադրբեջանցի էր այդ տեսանյութը նկարահանող այս մասով, գոնե ինչ-որ։ Այդ մասով ԱԾ-ն, եթե ինֆորմացիա լինի կամ այդ ինֆորմացիան հրապարակային դարձնելու անհրաժեշտություն լինի, կխոսի։